se fosse aima sunte aici ca misiune internă pe Turcia, dar la Șerceanu, pe este poate peste Disney, de scolul la Sema, am de perioadă Chops, Caracină, vor idem la Turcia, meng, meng, gos, al Șerceanu, al Campojo, care s-a հնարավորություններ ավելի մեծ պաշտպանեցող պետության։ Այդ պետությունը ամեն ինչից է, նաև և սա ոչ թե ինչ-որ նոստալգիա է կամ բան, ոչ կարևոր դրույթ, այդ պետությունը, այդ պետության կազմական վերնախավը իրեն միշտ ընկալվում է որպես կայսրության կամ վերառնող կայսրության ներկայացուցիչ։ Հետևաբար, եթե դու պետություն ես, այսինքն մեծ պետություն ես, մեծ ավանդություն պետություն ես, այլ բառում կայսրություն ես, ապա կայսրությունը ոչ միայն անդադար պետք է ձգտի վերստեղծել իր ազգային գոտիները իր սահմանների երկայնքով, այլ նաև այդ ազգային գոտիները հնարավորության պարագայում նաև ուղղակի։ Պակայական չէ, որ 1923 թվականից հետո, երբ որ փոքր հաշվով հաստատվեց կեմալական իշխանությունը Թուրքիայում և ստեղծեց մեր ծանոթը, մեր ուղերի Թուրքիայի Հանրապետությունը, այդ պետությունը չնայած ռետորաբանության մակարդակում հայտարարվել օրինակ խաղաղությունը երկրորդ խաղաղությունն աշխարհում կարգախոսը որպես արտաքին քաղաքացիական հիմնական բանաձև, բայց այնուամենայնիվ իրականության մեջ այն փորձում է վերանվաճել այն գոտիները, այն տարածքները, որոնք Թուրքիայի համար որպես պետություն կենսական նշանակություն ունի։ Դա համապատասխանված է նաև Թուրքիայի պետության հիմնադիր որոշ փաստաթղթերի, ինչպես օրինակ հավանաբար շատերին քաջացանով Իսակի Վիլի ազգային ուխտը կոչված փաստաթուղթ ընդունված 1920 թվականի հունվարից, որը սահմանում էր այն կենսական գոտիները, որոնք անխուսափելիորեն պետք է հանդիսանան Թուրքիայի տարածքներ, այլ դրա մեջ օրինակ մտնում էր Բաթումի, այն ժամանակ երբ կոչվում էին դա Բաթումի գավառ, հա, մենք կարող ենք ասել Բաթումի շրջան, այն տարածքներ Սիրիայի հյուսիսում և Իրաք։ Եվ եթե տեսնենք այն այսպես ժամանակակրորեն այն զարգացումները, այն դինամիկան, որ դեր Թուրքիայի արտաքին քաղաքականության մեջ տարածաշրջանում, ապա այդ ամենը նշանակում է այդ կարևոր գոտիների հնարավորության պարագայում վերանվաճում։ Այսինքն 1920 ուրեմն թվականին ըստ էության են կարողանում նվաճել Հայաստանի Հանրապետության ողջ տարածքներ, որը դառնում է խոշորաշունչ Թուրքիայի Հանրապետության կայացման կարևորագույն գործոնը։ Երկրորդ 1939 թվականին բանակցություններով, միջազգային հարաբերություններով և այլ մնացած գործիքների կիրառման պայքարով նաև ռազմական գործիքների կիրառման նվաճում է Սիրիայի հյուսիսարևմուտքում գտնվող Ալեքսանդրիայի գավառը, ինքը այսօր հայտնի Հաթարյանով, որը հայերին քաջածանոթ է, որտեղ այնտեղ է գտնվում Մուսալևը և Մուսալևի հարավից, այն ամենակավայրը։ 1974 թվականին արդեն հիշատակ Կիպրոսի գրավուրն էր, էլի դարձյալ միջազգային հանրությունը դեմ է, որոշ մասնակցելով դա Կիպրոսի տարածք է, բայց դա որևէ դեպք չի կանգնեցնում Թուրքիայի հանրությանը, եթե դա փոխվում է ազգային շահը։ Չորրորդ օրինակը 2011 թվականին սկսված այդպես կոչված արաբական կարող հանրապետական երկրներով, որի արդյունքում Սիրիայում սկզբից հայտնվում են Թուրքիայի վերահսկողության տակ գտնվող և համակարգման տակ գտնվող այսպես կոչված ժողովրդավար զինյալներ, հետո որոնք իրականության մեջ ահաբեկիչներ էին, հետո ուղիղ թուրքական սորքի հայտնում Սիրիայի հյուսիսային հատվածներում և նվաճում այդ տարածքները, մինչև հիմա նվաճած պահելով և խոշորաշ այնտեղ կառուցում ենք ֆազի թուրքական պետություն։ Ամեն ինչում կա ենթակառուցվածքներով, պետական կառավարմամբ և այլ։ Հյուսենք իրականում ենք բանը հենց հիմա մենք բառից բնմաստով մեր աչքի առաջ օնլայն ռեժիմով կարելի է ոնց է Թուրքիան նվաճում հյուսիսարևմտյան Իրաքի զգալի հատվածներ։ Եվ այլ, իսկ ինչի մասին սա խոսում, սա խոսում այդ մասին, որ Թուրքիան, եթե հնարավոր է ռազմական ճանապարհով հողի վրա նվաճում իր համար կարևոր գոտիները, եթե դա հնարավոր չէ, առնվազն ընդտեսակաղակական միջոցներով այդ ամենը այդպիսի օրինակներ են տնտեսակաղակականի, ոչ ռազմականի ևս կարող են բերել, կարծում եմ կապիտուլանտի բանը հատուկ հարաբերություններով բանը չէ, ներկայացուցիչ կա ինքնակառավարման պարտ Բաթումի պատերազմին հայերեն Մանգստանում, Բաթումի կոնտեքստում, որ դա թուրքականացված, թուրքականանալ,
կանացող տարածք է, բացի Բաթումից, ուրեմն նաև բազմաթիվ այդ տարածքներ ևս կան ունենք, Բալկաններից, Մակեդոնիայից մինչև Բոսնիա, կարող եք տեսնել ահռելի մեծացած թուրքական քաղաքական ազդեցություն, որը վերցրել ոչ միայն ենթակառուցվածքների թուրքականացման, օրինակ այդ Բալկաններում որոշ երկրների, իսկ Վրաստանում ընդհանրապես բոլոր օտարականները պատկանում են թուրքավոր քաղաքներ, օտարականները պատկանում են թուրքական թաղամասերություն։ Այդ ասեմ մնացած այլ ոլորտների մասին ևս։ Սա նշանակում է, որ Թուրքիան հետևողական է նվաճելու իր ազդեցության գոտիները և դրա միջոցով դառնալու ազդեցության տարածքային գերտերություն։ Երկրորդ և երրորդ էժերը դառնանք ասեմ, անդրադառնալ երկրորդ մասին, մյուս կարևոր հանգամանքը 2000 մոտավորապես 13-14 թվականից Թուրքիայի համար արտաքին քաղաքականության գլխավոր գործիքը դարձել է ոչ թե դիվանագիտությունը, այսինքն առաջնային գործիքը, որ է ինչ այն, գերապատվությունը թողնում է դրա, 2000 մոտավորապես 14 թվականին թողած է համարել, որ այդ գործիքը փոխվել է ռազմական, այսինքն Թուրքիայի արտաքին քաղաքականությունը, այլ բառերով ասած, ռազմականացել, միլիտարիզացվել է, արտաքին քաղաքական խնդիրների հասնելու գլխավոր միջոցը այժմ դիտարկվում է ռազմական ոլորտի առկա գործիքները։ Դա կարող է լինել ինչ-որտեղ ուրեմն անօթաչումներ ուղարկելով, մինչև բուն թուրքական բանակի ներդրումով այս ամեն գործողությունները կամ տեղակայում այս ամեն գործում։ Բոլորին էլ կարծիք քաղաքականության այացարացությունը 2020 թվականից սկսած արդյունաց։ Եվ ուրեմն մեզ միլիտարիզացիան իր հետ բերել է այլ փոփոխություններ, մենք ականատես ենք լինում, որ սա դարձել է ամենաանդունելի ոճը, ամենաանդունելի ձևը ուզելու արտաքին քաղաքականությանը։ Եվ երրորդ կարևոր թեզը, որ վերաբերում է Թուրքիայի արտաքին քաղաքականությանը, Թուրքիայի արտաքին քաղաքական նպատակները, այդ թվում Հարավային Կովկասի վերաբերյալ, դրանք անփոփոխ են, այսինքն դրանք չեն փոխվում ըստ քաղաքական թիմերի, դրանք չեն փոփոխվում ըստ քաղաքական ոլորտների, դրանք չեն փոփոխվում ըստ օրվա եղանակի ու վեստության լայթերի, դրանք մշտական սպասարկում են Թուրքիայի պետական շահը, և այստեղ ամենավառ օրինակը ուզում բերեմ, որը կարծոյք շատ ծանոթ չէ նկարությանը, 2020 թվականի դեկտեմբեր ամսին Թուրքիայի նախկին գլխավոր շտաբի պետը Իլքեր Վաշբուղը, որը այսօր դիմադիր քաղաքական գործիչ է, այսինքն դիմադիր գործիչ է որպես այդպիսին, շատ հետաքրքիր մի շունակ էր իրեր Ժողովրդի հետ օրաթերթում, որտեղ որի վերաբերյալ այսպես է Աթաթուրքի 100-ամյա երազը կատարվեց։ Եվ անդրադարձել ըստ էության ռանգիզ ու միջանց կոչված էին, որտեղ նա ասում էր, թե երբ որ ինքը գլխավոր շտաբի պետ էր, Ադրբեջան այցելելուց քարտեզ վրա ժամերով կանգնում էր, ասում են Երանի հետ օրը գա, որ մենք ցամաքով կգնենք Ադրբեջանին, որովհետև Աթաթուրքն ադա ուզել անել, փորձել անել, չի ստացվել, բայց գոնե դրա հիմնարկեքը այսպես արել է 1921 թվականի Մոսկվայի պայմանագրով, երբ որ կոնդել է, որ Նախիջևանը գոնե դրվի Ադրբեջանին, որտեղ դա թուրքական դարպաս է, եւ այս ամեն ինչ գեղեցիկ նկարագրում է, եւ հիշեցնում եմ, լինելով անդիմադիր գործ, անդիմադիր Էրդողանի գործիչ, նշում եմ, որ ինչ կարող է ավելի երջանիկ լինել Թուրքի համար, տեսնելով, որ այն ինչ որ 100 տարի առաջ ցանել էր Աթաթուրքը, այսօր պատումներ է տալիս, շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր դա արել են, հաստացի ուղեկցելով Էրդողանին։ Եվ սա շատ վառ օրինակ է, որը ցույց է տալիս ցեղական մտածողության մակարդակը, երկարատև երկարաժամկետ շահերի նպատակը, որոնք չեն փոխվում, նույնիսկ անկախ նրանից, որ դրանից, երբ որ դու ես սահմանել ես նպատակ, անցել է 100, իսկ իրականում շատ ավելի շատ տարի, որտեղ այդ թուրքական միջանցքի մասին, այսպես ասած, կոչված է, թուրքական միջանցքի մասին խոսույթը ծագել է, ես գոնե մինչև 1892-ից հաստատել եմ հաստատում, որտեղ կա դրա մասին հիշատակ։ Ինչ վերաբերում է հայ-թուրքական գործընթացի այս ամենի ֆոնին, ապա, ինչպես ասում են, ոչ մի լավ բան, ոչ մի լավ ուղի չունեմ, ոչ մի լավ կանխատեսում չունեմ, մենք ես կոչում եմ ընդհանրապես այդ գործընթացը նախընտրում ոչ թե ճիշտ, ոչ թե հայ-թուրքական բանակցություն, այլ Հայաստանի երկրորդ կապիտուլացիայի շուրջ բանակցություն է, որտեղ իրեն բնույթով կապիտուլացիային ամենակարևոր հանգամանքը, որ արժե ֆիքսել անդատը, հետևյալն է, որ ըստ էության, այն որ կողմերը սկսել են 25 թվականի սեպտեմբերից հետո հայտարարել, որ այդուհանդերձ թուրքական կողմն է հայտարարել, որ չկան նախապայմաններ գործընթացի համար, դա ոչ թե այն պատճառով, որ իսկապես նախապայմաններ չկ
չկան, այլ այն պատճառով է, որ բոլոր սահմանված, այսպես ասեմ, ավանդական երեք և նոր նախապայմաններ, որոնք առաջադրվել են Թուրքիայի կողմից, դրանք կամ հաստացի կատարվել են, կամ կատարման գրում են։ Դրա առկայությունը, որ ասենք ցեղասպանության միջազգային ճանաչումից ըստ էության հրաժարվում է և դրա, այսպես ասած, քցել է Թուրքի վրա, որը իր վերջ ավանդական թուրքական թեզա դեռ 60-70-ականներից անդադար կրկնում էին Թուրքիայում, որ իրականում Հայաստանի հայերը ինչ կապ ունեն ցեղասպանության հետ, իսկ Թուրքի մի քանի տես բաներ են, ազգայնականներ են, իրենք են խանգարում, մենք լավ ապրենք, ըստ էության Հայաստանի հարաբերության դեֆակտո վարչապետը 22 թվականին հունվարին կարծեմ ամբողջ վերջացրած նրանով, որ ուրեմն բացահայտ կան հավակնություններ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ, որոնք հնչում են Էրդողանի վերանից, հնչում են Մելիքի Չավուշօղլուի վերանից և այլն, որոնք մնում են անպատասխան, որովհետև դեռ ոչ կարա կապիտուլացված է կամ կոլաբորացիոնիստ տես պարագայից նշանակում է համագործակցող է դրանից ծովել արձագանքի։ Մենք հիմա այդ պրոցեսի արդյունքը, որը միջևից հաշվի առնելով, որ չունի ոչ մի ժողովրդական ուն դրա մասն են կայում բոլոր վերջին կես տարիների բոլոր անխտիր սոցիալությունները, այլ չասեմ բուլգար սոցիոլոգիան եւ այլն, ուրեմն քանի որ չունի այս ուղղակարգը հանրային իրական աջակցություն, դրա համար մենք տեսնում ենք, որ գործընթացի մեծ մասը կուլիսային է, մենք պոստֆակտում իմանում ենք, որ իմանում ենք հիմնական ուղղական կողմից, այսինքն կամ մամուլ արտահոսքը կամ հենց Թուրքիայի բարձրագույն ղեկավարությունը դրա մասին հայտնի է, ոչ պակաս արվել։ Հենց այս կոնտեքստում է պետք է դիտարկել, կոնտեքստում է անհրաժեշտ դիտարկել պարբերաբար թե Էրդողանի, թե Չավուշօղլուի, թե այլ գործիչների կողմից Թուրք Հայաստանի ուղղված այն ուղերձը, որ Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունը պետք է մի խիզախ։ Այսինքն խիզախ այս պարագայում դիվանագիտների ստարկմանը նշանակում է գնալ ոչ պոպուլյար քայլերի, որտեղ դրանք չունեն հանրային աջակցություն։ Այն ու կարեք, դա դիմաց ինչ-որ հիմա մենք տեսնում ենք, որ դրա բանը ընդհանրում, այսպես ավելի մեղ տարբերակն ընդհանրում, այսինքն կես-կես դոզավորված այդ կապիտուլացիայի պայմանները քիչ ներդրում են դաշտ, դրա պատճառով նաև չկա հանրային այն մեծ բողոքը, որը կներ, եթե այդ ամենի չի մասին մենք իմանայինք միանգամից, այսինքն այսպես դափոնով դնեին սեղանն, ասեն, ցանկացած ոչ բանակ եք ունենալու, ոչ չգիտեմ, մեզ եք ունենալու, ճանապարհները մենք ենք վերահսկում։ Ոչ ոք հաշվի չստանա մասին հայտնական այսպես կոչված բանակցությունները, որոնք կարող են, եթե հնարավոր չլինի կասեցնել դեֆակտո իշխանություններին, ապա հանգեցնել ըստ էության Հայաստանի երկրորդ կապիտուլացիայի։ Ու այդ դեպքում պոտենցիալ ու արկա ոչ մի շահագից, ոչ մի դաշնակից ցավոք սրտի չկարողանալու օգնել, առավել ևս որ չփիլով, հա,